Աշխատան քային խորհրդակցության top թեման կրկին եկամուտների հավաքագրումն էր հունվարին, այս իմաստով տարվող աշխատանքները տվել են ցանկալի արդյունք եւ հիմնականում բոլոր ուղություններով ցուցանիշները գերազանցում են 100%-ը։ Բացառություն է կազմում աղբահանությունը, այս ուղությամբ համապատասխան բաժնի աշխատակիցները խոստացան հետևողական լինել, որպեսզի փետրվարին դրական տեղաշարժ արձանագրվի։ Հետո քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը հետաքրքրվեց, արդյոք քաղաքի մանկապարտեզներում ամեն բան կարգին է եւ վերսկսել են պարապմունքները։ Քաղաքապետ Արնի աշխատակազմի գլխավոր մասնագետ Մարինե Վահրամյանը տեղեկացրեց, որ բոլոր 4 մանկապարտեզներն էլ փետրվարի 1-ից սկսել են աշխատել։ Քաղաքապետարանը ամենօրյա ուշադրության կենտրոնում է պահում իրավիճակը։ Ստեփանավանի քաղաքապետի պարոն Միքայել Ղարաքեշյանի հրահանգով բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատությունները կատարվել է համայց, բոլորը մինչ օրս ուշադրության կենտրոնում են գտնվում։ Հաճախումները վերսկսվել են փետրվարի 1-ից, նախապես ջերուցվել են բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատությունները, որի ջերմաստիճանը փետրվարի 1-ին եղել է 20-ից բարձր, և հաճախումներին անմիջապես մասնակցել է տվյալ նախադպրոցական ուսումնական հաստատության բուժքույրը, զննելով երեխային, ապա նոր թողնելով խմբասենյակ։ Ստեփանավան Նյուս հաղորդաշարի նկարահանող խումբը ևս եղավ մանկապարտեզներից մեկում, ջերմաստիճանը համապատասխանում էր, նույնիսկ բարձր էր, իսկ տնօրենի խոսքով հաճախելիությունը գնալով ավելի է մեծանում, ծնողները սկզբից անհանգստանում էին, հիմա իրենք են համոզվում, որ առանց ստուգվելու ոչ մի երեխա խումբ չի մտնում։ Այս կերպ մանկապարտեզներում փորձում են թույլ չտալ սուր շնչառական հիվանդությունների տարածումը, կրթօջախներում օրակարգային է նաև ջերմաստիճանի նորմայի սահմաններում պահպանումը, այդ նպատակով մանկապարտեզները քաղաքում ջեռուցվել են դեռ պարապմունքները չսկսված։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփանավան Նյուս։